Նոյեմբերի 29-ին ավարտվեց Կարտիկամ գյուղի Վաղամերիկ 3 երիտասարդների հիշատակին նվիրված ֆուտբոլային մրցաշարը կազմակերպված Կարտիկամի հասարակության կողմից։ Եզրափակիչ փուլում մրցակցությունը շարունակեցին Մերենիա, Կարտիկամ եւ Մուջախեդ գյուղերի ֆուտբոլի թիմերը։ Մինչ խաղը ավարտելը բոլոր ներկաները այցելեցին գյուղի գերեզմանատուն եւ դրեցին ծաղկեփնջեր երիտասարդների շիրիմներին։ Ինքը հարկված երիտասարդներ Կարտիկամի երիտասարդների կողմից, բնակչության կողմից շնորհալի տղա է, եղել ինքը եղել է դժբախտաբար զոհ, ինքը նույն ձևի հարկված, ինչպես Չնավարյանը ասաց, նույն ձևի մեր Ֆիրդուսը հարկված տղա է եղել։ Շնորհակալություն բոլորիցս հյուրերից, խնդրեմ նույն ձևի երթանք ներքև, շարունակենք մեր խաղը, ֆինալը թող ուժեղը հաղթի ու նույն ձևի շնորհակալություն բոլոր մասնակիցներին, ովքեր 3-4 օրը մյուս օրը եղել են այստեղ ու լավ խաղ են ցուցաբերել։ Խաղը ավարտվեց Իոկուտ Մուջախեդ գյուղի թիմին, երկրորդ տեղին արժանացավ Կարտիկամի եւ երրորդ տեղին Մերենիա գյուղի ֆուտբոլի թիմերը։ Հաղթող թիմերի եւ տարբերվող ֆուտբոլիստների համար պատրաստվել էին գավաթներ, մեդալներ եւ տարբեր տեսակի նվերներ կարտիկամցիների կողմից։ Արկելի հյուրեր, սիրելի համագյուղացիներ, Կարտիկամում այս վերջի 4 օրը կազմակերպվել էր երիտասարդների կողմից կազմակերպված ֆուտբոլային մրցաշար նվիրված վաղաժամ կյանքից հեռացած մեր համագյուղացիների հիշատակին։ Խնդրում եմ 1 րոպե լռությամբ հարգենք նրանց հիշատակը մեկ անգամ ևս։ Շնորհակալություն։ Խաղը կազմակերպվել է այս միջոցառումը խաղ մրցույթը կազմակերպվել է Ալիկ Ղուլասզյանի, Ֆիրդուս Չնավարյանի եւ Թումաս Ղուլասզյանի հիշատակին։ Եվ այս գեղեցիկ 4 օրվա մրցաշարի միջև մենք մեր խորին շնորհակալությունն ենք հայտնում բոլոր մասնակից գյուղերի թիմերին, հատկապես հեռավոր գյուղերից եկած, որոնք ամեն ինչ թողած եկան այս եղանակային պայմաններում շարունակեցին խաղը հարգելով հիշատակը, մեկ անգամ ևս ամբողջ գյուղի հասարակության կողմից եւ հարազատների կողմից շնորհակալություն ենք հայտնում բոլորին։ Կյանքի բերումով, կյանքից հեռացած երիտասարդներին հիշելը մեր պարտականությունն է։ Շնորհակալություն ասելով մենք փորձում ենք այսօր նորից գյուղի երիտասարդների նախաձեռնությամբ կազմակերպված նվերներ հաղթողներին, լավագույն խաղացողներին, լավագույն պաշտպաններին եւ դարբասապանին։ Թույլ տվեք ներկայացնել, դա ընդհանուր խաղացողների որոշումն է, լավագույն խաղացողներից ճանաչել Նարեկ Հարությունյան, Մերենիայի 7-րդ համար։ Լավագույնների տակ հետո կուբոկների։ Լավագույն խաղացողներ Գարիկ Ոսկանյան, եւ լավագույն խաղացողներից Մուրջախետից Ռոմիկ ազգը
ոչ ոք չի կարող ասել, որ ճիշտ ընտրություն չէ, լավագույն դարպասապահ ճանաչվել է Մուրջախետից Սամվել, ազգը չգիտեմ։ Կան մրցանակ լավագույն գոլ, որը անկյունայինից ստացվեց Ռոման Պոհանջանյանի կողմից։ Լավագույն պաշտպան Արթուր Լավագույն Լավագույն կիսապաշտպան Արմեն Կապլանյան։ Տարիքային ասակով այս միջոցառման մասնակից ամենափոքր տարիքային խմբի խաղացող Վանյա Երանոսյան։ Հիմա երրորդ տեղը պարգևատրվում է եւ գավաթով եւ մեդալներով Մերենյայի թիմը։ Մերենյայի թիմը, մոտեցեք։ Մոտեցեք Մերենյայի թիմը։ Zamenanerina Savinası daha şart. Zamenaman Vevorka Sagan. Zamenaner Zarek Vevorka hangi abi? Շնորհակալություն Մերենյայի թիմին։ Թիմի ավակին տրվում է երկրորդ տեղը համար պայքարից հետո Կարդիգամի թիմը պարգևատրվում է
Մի րոպե, մի փոքրիկ հայտարարություն։ Ժողովուրդ լարություն ալա։ Մի հավաքը ստանում է գավաթը եւ ինքը կփոխանցի գիտիու։ Թողնի մի հավաք։ Շահարճան Մուրջախեթի հավաքական թիմին եւ հատուկ շնորհակալություն գեղեցիկ խաղի համար։ Թիմի հավաքին հրավիրում ենք ստանալու որը կայտնի Գենադի Էլիզբարյան։ Հարկելի մասնագետներ, հարկելի ֆուտբոլիստներ, մեր Ռուսաստանում բնակվող, մեր գյուղի լավագույն ֆուտբոլիստ ժամանակին, Արնակ Էլիզբարյանի կողմից, իրա կողմից ինքը տվել է դրամական պարգև։ Խնդրեմ գումանուններ նոր կունեմ ամեն թիմի լավագույնին, էլի։ Արթուր Կապլանյան։ Վլադիմիր Ամիրխանյան։
Ստեփան Մարգարյան։ Անձնական պարգևեք, ռական ուշադրություն ձեզի։ Այժմ արկելի քույրեր, սիրելի համագյուղացիներ, նորից երիտասարդների եւ գյուղի հասարակության կողմից կազմակերպվել է փոքր հաց, որը կկիսենք միասին եւ մեկ անգամ եւս մեր հարկանքի թուրքը կմատուցենք մեր երիտասարդ ծոյերին, ի հիշատակում կազմակերպվել էր միջոցառումը եւ բոլորին հրավիրում ենք հանդիսությունների տուն։